Հանուն գիտության զարգացման նախաձեռնության անդամներն այսօր Մայր Բուհում դասադուլ են կազմակերպել։ Ուսանողները բողոքում են տարկետման իրավունքի վերացման դեմ։ Պաշտպանության նախարարության ներկայացրած զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին նոր օրենքի նախագծի համաձայն տարկետում կտրվի այն դեպքում, եթե քաղաքացին պաշտպանության նախարարության հետ կկնքի քաղաքացիական իրավական բնույթի պայմանագիր։ Այս օրենքը ազդելու է ընդամենը 140 հոգի ասպիրանտների վրա, որովհետև յուրաքանչյուր ուսանող իր կրթական ցիկլը ավարտելուց հետո գնում է ծառայության՝ բակալավրիատ, մագիստրատուրա և ասպիրանտուրա։ Միայն յուրաքանչյուր տարի ասպիրանտուրա ընդունված 140 հոգի չի գնում բանակ, եթե այդ 140 հոգուս թեկուս 10 հոգին դառնան գիտնական, ապա դա ավելի մեծ օգուտ է Հայաստանի Հանրապետությանը։ Առավոտ հավաքվել ենք կենտրոնական մասնաշենքի դիմաց, ովքեր միացել են, հետո ֆակուլտետների դիմացով շրջել ենք, իրազեկել ենք, որ դասադուլա, մինչև կենտրոնական, բայց դռները փակում են մեր դիմաց ու չեն թողնում դուրս գան ուսանողները, որը իրանց իրավունքները խախտում են։ Ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան Վահրամ Դումանյանը, տեսնելով շենքի դիմաց հավաքված ուսանողներին, դուրս եկավ մասնաշենքից, հայտնելով, թե խնդրին անտեղյակ է։ Ոչ միայն ուսանողների, նաև նկատեք դասախոսներ կան, հա, բացվում են ուսանողները։ Ինչ խնդիր կա, ինչի ասնացված, մի մասաց ստեղ։ Չէ, ուղակի մենք փորձեցինք բան անենք, լի պակեցին դուրը, փորձեցինք ուղակի ստեղի ուսանողները, որոնք ուզում էին մոտիկ անային մեզ, միանային մեզ ու պակել դռները, փորձեցինք բացել դռները, որպեսզի իրանք հնարավորություն ունենան։ Չէ, ներսում կան քիչ մարդիկ, որտեղ դասադուլա բոլորը արդեն գնացել, միացել են մեզ կամ դուրս են եկել, շատ քիչ թվով մարդիկ կան, որոնք որ իրանք են ուզում դուրս գան, բայց ուղղակի փակ էր դուրը ու իրանք հնարավորություն չէր տրվում միանալ մեզ։ Մենք նպատակը ստեղ գնալը չի, հիմա թիմը ամբողջ մարդիկ գնացել են կենսաբանական ֆակուլտետ, մենք փոքր խմբով մնացինք ուղղակի այս ուսանողների իրավունքները պաշտպանելու ու այս դուրը բացելու համար։ Հիմա նույնիսկ փակեցին դուրը ձեզ դուրս գալուց հետո։ Ես գիտեմ, դուրը փակել, ես հիմա պարզում եմ ով է հրաման տվել, որ դուրը փակեն, եւ ինչի փակ։ Գիտես, որ ես չեմ ընդունում, որ դուրը փակա։ Դռները փակելու եւ համասարանի մասնաշենքեր ելու մուտը խոչընդոտելը իրավաբանի խոսքով կարելի է վարչական ներգործության եղանակ համարել։ Վարչակազմը կարող է որոշակի միջոցներ ձեռնարկել, եթե կա որոշակի իրավախախտումներ, ասենք ներքին կանոնակարգի խախտումներ եւ այլը, եւ պետք է ուղղակի դիտարկել, արդյոք այս պարագայում այդ ակցիան ինչ որ ներքին կանոնակարգ է խախտել կամ ասենք ինչ որ խնդիր է առաջացրել այն առումով, որ կարիք կար ինչ որ վարչական ներգործության կամ կարգապահական պատասխանատվության կիրառման։ Մինչև այս պահը փորձել ենք առավելագույնս իրազեկենք, ստորագրահավաքենք անգամ կազմակերպել տարբեր համասաներով, նաև ոչ են կարել, որպեսզի դասախոսները հենց գիտնականները իրանք իրենց ձայնը բարձրացնեն ու միանան շարժմանը։ Մենք չենք ուզում դիմել այս քայլին, բայց ցնում ենք, որ պետքա ծայրահեղ քայլերի դիմել։ Ոչ մի արձագանք չկա, բազմիցս մենք տեղեկացրել ենք, փորձել ենք, որպեսզի քննարկում լինի, անգամ այդ մի շաբաթվա ընթացքը հնարավոր է, որ օրինագծի մեջ փոփոխություն, առաջարկները փոփոխությունների տեսքով ընդգրկվեն, բայց ոչ մի հանդիպում ոչինչ տեղի չունեցել։ Մենք դեմ ենք տարկետման իրավունքի վերացմանը, քանի որ դա վնասում է գիտությանը։ Ուսանողները նշում են, որ եթե դասադուլից հետո նորից ոչ մի արձագանք չստանան, կրթության և գիտության և պաշտպանության նախարարություններից կդիմեն այլ միջոցների։